Ողջույն սիրելի բարեկամներ։ Ցիրոզը նորմալ լյարդային հյուսվածքի փոխարինումն է սպիական ֆիբրոզով։ Այս ծանր վիճակը կարող է առաջանալ լյարդային հիվանդության և վիճակների բազմաթիվ ձևերով, ինչպիսիք են հեպատիտը կամ քրոնիկ ալկոհոլիզմը։ Ամեն անգամ, երբ ձեր լյարդը վնասվում է, լինի դա ալկոհոլի չափից ավելի օգտագործմամբ կամ այլ պատճառներով, ինչպիսին է վարակը, այն փորձում է վերականգնել ինքն իրեն։ Այս գործընթացի ժամանակ ձևավորվում է սպիական հյուսվածք։ Երբ ցիրոզը հարաճուն զարգանում է, ավելի ու ավելի շատ սպիական հյուսվածք է ձևավորվում, ինչը դժվարացնում է լյարդի գործունեությունը։ Տարածված ցիրոզը վտանգավոր է կյանքի համար։ Լյարդի ցիրոզը հաճախ գանգատներ և ախտանշաններ չունի, քանի դեռ վնասումը ծանր չէ։ Երբ դրանք առաջանում են, կարող են ներառել հոգնածություն, հեշտ արյունահոսում կամ արյունազեղումներ, կապտուկներ, որը կոչվում է հեմոռագիկ համախտանիշ, ախորժակի կորուստ, սրտխառնոց, ոտքերի ոտնաթաթերի կամ կոճերի այտուցվածություն, քաշի կորուստ, նիհարել և հյուծում, մաշկային քորի առաջացում, մաշկի և աչքերի դեղնացում, որը կոչվում է դեղնուկ, հեղուկի կուտակում որովայնի խոռոչում, որը կոչվում է ասցիտ, սարդանման արյունատար անոթներ մաշկի վրա, անոթային աստղիկներ, ձեռքերի ափերի կարմրություն, գունատ եղունգներ, հատկապես բթամատը և ցուցամատը, մատների ծայրերի կլորացում, շփոթվածություն, քնկոտություն, աղավաղված խոսք և այլն։ Եթե ունեք այս թվարկված ախտանիշներից որևէ մեկը, պետք է անպայման դիմեք բժշկի։ Լյարդի ցիրոզով մարդիկ սովորաբար հիվանդության վաղ փուլերում ախտանիշներ չեն նշում։ Հաճախ ցիրոզը առաջին անգամ հայտնաբերվում է կանխարգելիչ արյան թեստով կամ կանոնավոր բժշկական ստուգման ժամանակ։ Ախտորոշումը հաստատելու համար բժիշկը նշանակում է լաբորատոր և պատկերային հետազոտություններ։ Արյան թեստերը կարող են ստուգել լյարդային գործունեության խանգարման նշանները, օրինակ բիլիռուբինի մակարդակի, ինչպես նաև լյարդի վնասման մասին վկայող որոշ ֆերմենտների ակտիվության բարձրացում։ Երիկամային գործունեությունը գնահատելու համար բժիշկը կարող է նշանակել կրեատինինի թեստ։ Կարող է նաև առաջարկվել անցնել հեպատիտ սքրինինգային կամ արյան մակարդման գործոնների թեստեր։ Արյան թեստերի արդյունքները սովորաբար թույլ են տալիս ախտորոշել ցիրոզի պատճառը, ինչպես նաև լյարդի գործունեության խանգարման աստիճանը։ Բժիշկը կարող է առաջարկել մագնիսառեզոնանսային էլաստոգրաֆիա, որը լյարդի պնդացումը հայտնաբերող անվտանգ և ոչ ինվազիվ հետազոտություն է։ Այլ պատկերային հետազոտություններից կարող են օգտակար լինել մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան, MRT-ն, համակարգչային տոմոգրաֆիան, CT-ն կամ գերձայնային հետազոտությունը, սոնոգրաֆիան։ Լյարդային հյուսվածքի բիոպսիայի և կենսանմուշի հյուսվածքաբանական հետազոտության նշանակությունը ոչ այնքան ցիրոզի ախտորոշումն է, որքան լյարդի ախտահարման պատճառը, տարածումը և ծանրության աստիճանը գնահատելը։ Հիվանդությունների և վիճակների լայն շրջանակ կարող է վնասել լյարդը և հանգեցնել ցիրոզի, օրինակ ալկոհոլի երկարաժամկետ չարաշահում, ընթացիկ վիրուսային հեպատիտներ, հեպատիտ B, C, D, ոչ ալկոհոլային ճարպային լյարդային հիվանդություն, վիճակ, երբ ճարպը կուտակվում է լյարդում, աուտոիմուն հեպատիտ, լյարդային հիվանդություն, որը առաջանում է իմունային համակարգի խանգարման պատճառով, լեղուղիների քայքայում, դեստրուկցիա, առաջացած առաջնային լեղային խոլանգիտի պատճառով, կիստոզ ֆիբրոզ մուկովիսցեդոզ, Վիլսոնի հիվանդություն, վիճակ, որի դեպքում պղինձը կուտակվում է լյարդում, լեղուղիների կարծրացում և սպիացում, առաջացած առաջնային սկլերոզացնող խոլանգիտի պատճառով, շաքարի նյութափոխանակության ժառանգական խանգարումներ, ինչպիսիք են գալակտոզեմիան
կամ գլիկոգենի պահուստավորման հիվանդությունը։ Վարակներ, ինչպիսիք են սիֆիլիսը կամ բրուցելոզը, դեղամիջոցներ, վատ ձևավորված լեղուղիներ, վիճակ, որը հայտնի է որպես լեղուղիների ատրեզիա։ Ալկոհոլի չափից ավելի օգտագործումը ցիրոզի ռիսկի գործոն է։ Գեր լինելը մեծացնում է այնպիսի վիճակների ռիսկը, որոնք կարող են հանգեցնել ցիրոզի, ինչպիսիք են ոչ ալկոհոլային ճարպային լյարդի հիվանդությունը և ոչ ալկոհոլային ստեատոհեպատիտը։ Քրոնիկ հեպատիտով ոչ բոլորի մոտ է զարգանում ցիրոզ, սակայն այն աշխարհում լյարդային հիվանդության առաջատար պատճառներից մեկն է։ Ցիրոզի բուժումը կախված է լյարդի վնասման պատճառից և չափից։ Բուժման նպատակներն են դանդաղեցնել սպիական հյուսվածքի տարածումը լյարդում և կանխել կամ բուժել ցիրոզի ախտանիշները և բարդությունները։ Ձեզ կարող է անհրաժեշտ լինել հոսպիտալացում, եթե ունեք լյարդի ծանր ախտահարում։ Վաղ ցիրոզի ժամանակ հնարավոր է նվազագույնի հասցնել լյարդի վնասը, բուժելով հիմքում ընկած պատճառը։ Ալկոհոլի չափից ավելի օգտագործման հետևանքով առաջացած ցիրոզ ունեցող մարդիկ պետք է փորձեն դադարեցնել խմելը։ Եթե ալկոհոլի օգտագործումը դադարեցնելը դժվար է, բժիշկը կարող է խորհուրդ տալ ալկոհոլային կախվածության բուժման ծրագիր։ Շատ կարևոր է դադարեցնել խմելը, քանի որ ցանկացած քանակությամբ ալկոհոլը թունավոր է լյարդի համար։ Քաշի կորուստ։ Ոչ ալկոհոլային ճարպային լյարդային հիվանդության հետևանքով առաջացած ցիրոզով մարդիկ կարող են ավելի առողջ դառնալ, եթե նիհարեն և վերահսկեն արյան շաքարի մակարդակը։ Հեպատիտը վերահսկող դեղեր։ Դեղորայքը կարող է սահմանափակել լյարդի բջիջների հետագա վնասը, որը առաջանում է հեպատիտ B կամ C-ով, այս վիրուսների հատուկ բուժման միջոցով։ Ցիրոզի այլ պատճառների և ախտանիշների վերահսկման դեղամիջոցներ։ Դեղամիջոցները կարող են դանդաղեցնել լյարդի ցիրոզի որոշ տեսակների զարգացումը, օրինակ վաղ ախտորոշված առաջնային բիլիար ցիրոզի դեպքում։ Կան նաև ցիրոզի ախտանիշներից քորը, թուլությունը կամ ցավը մեղմացնող դեղամիջոցներ։ Ցիրոզի բարդությունների դեպքում բժիշկը կարող է անցկացնել որոշ միջոցառումներ, որոնց նպատակը ցիրոզի բարդությունների կանխարգելումը կամ բուժումն է։ Ցիրոզի ծանր դեպքերում, երբ լյարդի գործունեությունը խոր խանգարված է և զարգացել է լյարդային անբավարարություն, որպես ծայրահեղ բուժում կարող է առաջարկվել լյարդի փոխպատվաստում։ Ինչպես կանխարգելել լյարդի ցիրոզը։ Ընդհանուր և լյարդի առողջության պահպանմանն ուղղված քայլերը կարող են կրճատել ցիրոզի ռիսկը կամ դանդաղեցնել հիվանդության հարաճուն զարգացումը։ Եթե ունեք լյարդային հիվանդություն, պետք է կտրականապես հրաժարվեք ալկոհոլի նույնիսկ փոքր քանակների օգտագործումից։ Ընտրեք բուսական ծագման սննդակարգ, շեշտը դնելով մրգերի և բանջարեղենների վրա։ Մարմնի ավելցուկային ճարպը կարող է վնասել լյարդը։ Եթե գեր եք, փորձեք նվազեցնել ձեր քաշը։ Կրճատեք հեպատիտի ռիսկը։ Ասեղների համատեղ օգտագործումը և չպաշտպանված սեռական շփումները կարող են բարձրացնել հեպատիտ B-ով և հեպատիտ C-ով վարակվելու ռիսկը։ Ցիրոզից առաջացած լյարդի վնասումը որպես կանոն չի կարող ետ զարգանալ։ Սակայն եթե լյարդի ցիրոզը վաղ ախտորոշվի և դրա հիմքում ընկած պատճառը բուժվի, հետագա վնասը կարող է սահմանափակվել։ Խիստ հազվադեպ ցիրոզը կարող է ետ զարգանալ։ Առողջ եղեք սիրելի բարեկամներ, չմոռանաք բաժանորդագրվել ալիքին և հավանել տեսանյութը։